Mr. Whittingdev, I welcome you and your delegation in our country. Պարոն Ուիթինգդել, ողջունում եմ ձեզ եւ ձեր պատվիրակությանը մեր երկրում։ Ցավոք, ձեր այցելությունը համընկավ նոր էսկալացիայի հետ Ադրբեջանի հետ սահմանում։ Ադրբեջանը նախաձեռնեց նոր սադրանք, ինչի հետևանքով 4 հայ զինվոր է սպանվել։ Դժբախտաբար սա մի առանձին գործողություն չէ։ Մենք շարունակաբար տեսնում ենք ադրբեջանական սադրանքների շարք։ Ըստ մեր գնահատականների, դա Ադրբեջանի քաղաքականությունն է, ուղղված բոլոր հնարավոր միջոցներով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացը խաթարելուն։ Սրա մասին է վկայում նաեւ Ադրբեջանի պաշտոնական ներկայացուցիչների ագրեսիվ ռետորաբանությունը, համեմված Հայաստանի նկատմամբ բացահայտ տարածքային նկարտումներով։ Ակնհայտորեն Ադրբեջանի կառավարության ռազմավարությունն ուղղված է մեր տարածաշրջանում թշնամանքի խորացմանը, ինչը շատ անհանգստացնող փաստ է։ Բայց չնայած այս բոլոր փաստերին, մեր կառավարությունը նվիրված է խաղաղության գործընթացին, քանի որ մեր համոզմունքն այն է, որ խաղաղության գործընթացը չունի այլ ընտրանք։ Իհարկե, մենք պետք է ամեն ինչ անենք խաղաղության գործընթացում հասնելու կոնկրետ արդյունքների, և մենք դա անում ենք, բայց դժբախտաբար հնարավոր չէ դա անել առանց մյուս կողմի քաղաքական կամքի։ Եվ այսօրվա 4 զինվորների կյանք տարած միջադեպը ոչ միայն խաղաղության քաղաքական կամքի բացակայության, այլև թշնամանքը խորացնելու և ռազմական էսկալացիա ծավալելու Ադրբեջանի մտադրությունների մասին է վկայում։ Սրա մասին են վկայում 3 և այսօր տեղի ունեցած իրադարձությունները։ Ադրբեջանական մամուլը 3-3-օյան տեղեկատվություն տարածեց, ըստ որի այսօրվա միջադեպի հատվածում Հայաստանի դիրքապահակրակ է բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Դրանից անմիջապես հետո Հայաստանի ռազմական ոստիկանությունը հայտարարեց, որ այդ տեղեկությունների հիման վրա հետաքննություն է սկսվել, որովհետև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից կախխիստ հրաման չհրահրել որևէ էսկալացիա, չտրվել սադրանքների։ Եվ դա շատ հստակ ուղերձ էր Հայաստանի կողմից, և ռազմական ոստիկանության մամուլի հաղորդագրության մեջ հստակ ասվում էր, որ եթե այդ փաստն ապացուցվի, դա կնշանակի հրամանի խախտում դրանից բխող իրավական հետևանքներով։ Բայց չնայած դրան, այսօր վաղ առավոտյան Ադրբեջանը սկսեց տեղային, բայց ծավալուն հրաձգություն ԱԹՍ-ների կիրառմամբ, և ինչպես նշեցի, դժբախտաբար 4 զինծառայող սպանվեցին։ Հարցը նույնիսկ 3-3-օյան ադրբեջանական լրատվամիջոցների հրամցրած միջադեպը չէ, որովհետև մենք շատ երկար ու բարձ սահման ունենք, և եթե որևէ մեկը էսկալացիայի խաղաղության գործընթացը վիժեսնելու պատրվակ է փնտրում, միշտ էլ կգտնի, թեկուզ լրատվամիջոցների հրապարակումների տեսքով։ Ցավոք, մենք շարունակաբար այս գործելակերպ ենք տեսնում Ադրբեջանի կողմից։